բոլոր խնդիրները, որոնց մասին մենք արդեն տևական ժամանակ խոսում ենք, այսինքն միայն այս օրենքի ընդունումը բավարար չէ, որպեսզի մենք նաև վստահ լինենք, որ տարրական կիբերհիգիենայի կանոնները պիտի պահպանվեն, բայց լավ լուրն այն է, որ արդեն իսկ ամիսներ շարունակ մենք մի շարք կրթական ծրագրեր ենք իրականացնում Թումոյի, այլ ոլորտային միությունների հետ, ինչպես նաև մոդուլներ են մշակվում, որոնք հանրակրթական, կրթական հաստատություններում պիտի ապահովված լինեն, ընդհանրապես թե մեդիա գրագիտության և թե կիբեր գրագիտության համապատասխան ուրեմն գործողություններն իրականացնելու նպատակով։ Այսինքն փորձենք տարանջատել խնդիրները։ Այո, պետությունը և կրիտիկական ենթակառուցվածք շահագործող մասնավոր հատվածը պարտավոր են համապատասխան թե ենթակառուցվածքային ներդրումներ կատարեն և թե պաշտպանեն դրանք կիբերանվտանգային ծառայությունների միջոցով, բայց մյուս կողմից պետությունը նաև ունի հանձնառություն զուգահեռ ներդրում կատարել կրթության մեջ, բարձրացնելու կիբերգրագիտությունը համընդհանուր ամբողջ մեր հասարակության շրջանում։ Այսինքն սրանք տարբեր, բայց մեկը մյուսին փոխլրացնող կարևորագույն ուրեմն հանձնառություններ են, որ մենք ստանձնել ենք իրագործելու։ Համեցեք, արձագանք։ Շնորհակալ եմ շատ, պարոն Հայրապետյան, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, այո, պետությունը զուգահեռ նաև որոշակի ծրագրեր է իրականացնում, մեծ առվով շեշտը դնելով եկող սերնդի վրա, այսինքն խնդիրներ կան, որ մենք պատրաստում ենք լուծել սերնդափոխության միջոցով, այդ թվում մեդիա գրագիտության ծրագիրը կամ ֆինանսական կրթության ծրագիրը, որի մասին շատ խոսում ենք։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ սա հատկապես կարևոր է պետության անվտանգության տեսանկյունից, այդ թվում նաև տեղեկատվական տեխնոլոգիաների հիգիենայի պահպանման առումով, մասնավորապես պատերազմական կամ ռազմական գործողությունների ընթացքում, եթե մի քիչ ավելի կոնկրետացնենք, կարող ենք արդյոք այսպես ասել, որ այս ենթակառուցվածքը, որի վերաբերյալ դուք նախագիծ եք բերել, ինչ որ չափով նաև կնվազեցնի հիբրիդային պատերազմի կամ դրա դեմ տարվող պայքարի հարցերը, այսինքն հետևանքները այդքան ծանր չեն լինի, մենք կարողանանք ինչ որ առումով նվազեցնել ռիսկերը, հասկանալի է, որ ամբողջությամբ չենք կարող Միանշանակ։ Սա է հիմնական և առանցքային նպատակը, որ կառավարությունը գնում է այս քայլին։ Այո, ապահովելով կիբերպաշտպանված միջավայր, մենք վստահ ենք, որ դրանով պարզապես նվազեցնելու ենք գրավչությունը կիբերհարձակումների մեր երկրի նկատմամբ տարատեսակ ընկերությունների, պետական գերատեսչությունների և թե քաղաքացիների որպես անհատներ։ Այսինքն սա ակնհայտ հանգամանք է և սա է մեզ նաև մղել գնալու, որովհետև այս քայլին, որովհետև եթե կհիշեք իմ ելույթի սկզբում որպես հիմնական նաև հանգամանք բերեցի այն վախերը, այն տագնապները, որ կառավարությունը այսօր ունի, և ընդ որում վախեր ու տագնապներ, որոնց առերեսվում են ցանկացած երկիր ամբողջ աշխարհում։ Եվ մենք համարում ենք, որ պատշաճ կիբերանվտանգային միջավայրի ձևավորումը, այո, նվազեցնելու է գրավչությունն ու գայթակղությունը, ընդհանրապես մտածելու, գնալ ներդրումներ կատարել կիբերհարձակումներ գործելու Հայաստանի նկատմամբ, թե ոչ։ Եվ ես պարզապես հավելելով, ընդամենը մեկ բառով նաև ասեմ, որ թեպետ և նշեցի, որ հստակ բաժանում կա աշխատանքի գերատեսչությունների միջև, բայց այս մարմինը, ինքնավար մարմինը նաև հնարավորություն մենք ունենք, որ նաև ֆիզիկական անձինք AMCERT համակարգի միջոցով տեղեկացնեն կիբերհարձակումների կամ կիբերինցիդենտների մասին, ստանան համապատասխան խորհրդատվություն կիբերհարձակման ենթարկված քաղաքացիներին և ուսուցողական նյութեր տրամադրեն նրանց։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Շատ գլոբալ հարց ենք քննարկում և կարծում եմ, որ սա ոչ թե միայն Հայաստանի Հանրապետության հարցն է, այլ ողջ միջազգային հանրության, այսինքն սա որևէ լոկալ երկիր չի կարող այս խնդիրը լուծել, եթե ինքը հատկապես թիրախավորված է և այդտեղ համատեղ կիբերանվտանգության խնդիրներ պիտի լուծել այն երկրների հետ, որոնք իսկապես այդ բնագավառում բավականին այլևս աճել են և ունեն մեծ հնարավորություններ։ Մենք միայն համագործակցության և փորձի փոխանակման եւ կադրերի ուսուցման այդ դարբնոցներով անցնելով կարող ենք հնարավորինս արագ արձագանքել, որովհետեւ գիտեք, ամեն ինչ, այդ թվում անվտանգությունը գին ունի։ Եվ սա ամենաթանկ անվտանգությունն է, կիբերանվտանգությունը, եւ այն երկրների կողմից, որ մենք հաճախ թիրախավորվում ենք, շատ ավելի մեծ ֆինանսական ռեսուրսներ ունեն եւ ավելի կարողունակ կարող են լինել նյութատեխնիկական բազա, ենթակառուցվածքների եւ այլ հարցերում։ Հետեւաբար, ինչպես եք գտնում, մենք որ անվտանգային համակարգով կարող ենք առավել արդյունավետ տանել այս ընթացքը, եւ որովհետեւ ի սկզբանե հենց կրթությունից պետք է մենք հասկանանք մեր ռազմավարությունը, այսինքն չեն կարող մի ռազմավար, մի անվտանգային համակարգում գնալ, որը հետագայում մեր կրթությանը չհամապատասխանի, մենք խզում չառաջացնենք, այսինքն ամբողջովին ամբողջ ռազմավարությունը ենթադրում է կրթությունից հանրակրթական դպրոցների մինչև բարձրագույն ամենաբարձր մակարդակի կիբերանվտանգային ինստիտուտները։ Այստեղ մենք ունենք հստակ ռազմավարություն եւ առաջի քայլի, երկրորդը, 8-րդը եւ 20-րդը։ Սա մեզ կհեշտացնի եւ ֆինանսների ներգրավման եւ նաեւ արտաքին դոնորների ներգրավման առումով։ Ձեր մոտեցումը խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Տեսեք, մենք մի վիճակում ենք իրականում, որտեղ նույնիսկ տարական օրենսդրական կարգավորումներ պահս չենք ունեցել։ Այն ինչ դուք նշում եք, իհարկե կենսական անհրաժեշտություն է եւ մենք այդ օրինակ փաստաթուղթ ունենալու կամ փաստաթղթեր ունենալու անհրաժեշտություն ունենք, սակայն այս պահին մեր պատկերացումն այն է, որ նախ եւ առաջ մենք այս փուլում պետք է օրենսդրական հիմքերը ստեղծենք եւ օր առաջ հասցեագրենք այն կիբերսպառնալիքները, որոնց հետ մենք այսօր առերեսվում ենք, զուգահեռաբար ներդրումներ կատարենք կրթական տարատեսակ ծրագրերի թե ֆորմալ եւ թե ոչ ֆորմալ կրթական գործընթացների միջոցով, ինչպես նաեւ ոչ ֆորմալ նաեւ կրթական հարթակների միջոցով նաեւ աշխատել ու թիրախավորել հասարակության լայն զանգվածներին, որովհետեւ այստեղ մենք չենք բավարարվելու միայն ֆորմալ կրթական հաստատություններում այս կիբերգրագիտությանը միտված ուրեմն աշխատանքներ իրականացնելով, պաշտպանելով միայն հանրակրթության մակարդակում սովորող մեր աշակերտներին, մենք ամբողջ այդ սպառնալիքների շղթան չենք կարողանում կասեցնել եւ սա նշանակում է, որ մենք պետք է վերցնենք որպես թիրախ ամբողջ հասարակությանը, հասարակության տարբեր շերտերին։ Ինչ պաշտպանական համակարգերի մասով ես դեռևս կդժվարանամ ասել, գուցե թե նաև վաղ է նաև օբյեկտիվ պատճառներով, բայց մեր կիբերպաշտպանական կարողությունները հարստացնելու եւ մեր կիբերիմունիտետը բարձրացնելու նպատակով մենք աշխատում ենք մի շարք երկրների հետ, ընդ որում որպես այդպիսին կարող եմ ասել գաղտնիք չէ, այդ թվում եւ ԱՄՆ-ի հետ, այդ թվում եւ հենց նամանավանդ օգոստոսի 8-ին կնքված մի քանի ռազմավարական նշանակություն ունեցող փաստաթղթերի ոգուն եւ տրամաբանությանը համապատասխան։ Գաղտնիք չէ, որ Միացյալ Նահանգների հետ մի քանի փաստաթղթեր են ստորագրվել, այդ թվում նորարարությունների եւ տեխնոլոգիաների ոլորտին, եւ մեր գործընկերների հետ մեր աշխատանքային եւ համագործակցության օրակարգում կարևորագույն ուղղություններից մեկը, 3-4 կարևորագույն եւ ռազմավարական ուղղություններից մեկը հենց կիբերանվտանգությունն է, եւ ոչ միայն Միացյալ Նահանգների հետ։ Այսինքն, այստեղ որ կարևոր է նաեւ հավելեմ, մենք գիտակցում ենք, որ այն 1 տարի 8 ամիսը, որով սահմանված է անցումային դրույթներով այս ծրագիրը իմպլեմենտացնելու, սա նաև պայմանավորված է նրանով, որ այս պահին որպես այդպիսին առկա կիբերանվտանգային ծառայություններ մատուցող ինդուստրիան սահմանափակ է, եւ սրանով մենք նախ եւ առաջ ստեղծում ենք ինդուստրիա, ուղարկում ենք ուղերձներ, որ 1 տարի 8 ամիս անց մի ամբողջ ոլորտ սրա անհրաժեշտություն ունենալու է, այսինքն սա աստիճանաբար իրականացնելու ենք։ Ժամանակի սահմանափակում ունենք ռեժիմի պատճառով, որ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Շատ ծավալուն աշխատանք է, շնորհակալ եմ, որ ասացիք 2.5 տարի այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են։ Իհարկե, առանց համապատասխան օրենսդրության խնդիրները չեն կարող լուծվել։ Ես կարևորեցի անվտանգության միջազգային կառույցների հետ ավելի մատչելի դարձնելու հենց այն իմաստով, որ օրինակ թե նույն Միացյալ Նահանգները իր օդատիեզերական հնարավորությունները վիրտուալ տիրույթում կարող է առանց սահմանների որոշակի ֆունկցիոնալ հնարավորություններ փոխանցի Հայաստանի Հանրապետությանը։ Օրինակ թե եթե մենք կարողանում ենք համարժեք հնարավորություն մեր չափով պատրաստենք անել այն, ինչ որ, ասենք, մեր ընդհանուր ծրագրի մեջ կլինի։ Ի նկատի ունեմ մենք այստեղ հենց ռազմավարության իմաստով դա ի նկատի ունեմ, որ այն երկրները, որոնք հասել են արդեն այդ իմաստով բարձր դիրքի, պետք է իրենց հետ աշխատել, որ այդ միջավայրում մենք կարողանանք կադրեր աճեցնել եւ այդ նաեւ խնդրը, եթե մենք ունենք այս նախագիծը, պիտի ունենանք նաեւ նախահաշիվ, ի վերջո մոտավորապես ինչ արժի այս ծրագիրը։ Շնորհակալություն։ Ունենք, քանիցս իհարկե հնչեցրեմ, բայց ձեր առաջին հարցի մասով պիտի ամենայն հարգանքով ասեմ, որ չհասկացա ձեզ։ Այն մասով, որ չտեսա կապը օդատիեզերական տեխնոլոգիաների եւ կիբերանվտանգության, բայց գուցե դա իմ գիտելիքների համեստության պատճառով։ Իսկ ինչ վերաբերում է ձեր խոսքի երկրորդ մասին, այո, ունենք շուրջ միջինացված 170-180 միլիոն դրամի ներդրման մասին է խոշոր ընկերությունների համար, շուրջ 40 միլիոն դրամ փոքր ընկերություններ, համեմատաբար փոքր, նկատի ունեմ այն կարևորագույն ռազմավարական կրիտիկական ենթակառուցված շահագործող ընկերությունների համար։ Իհարկե կլինեն ընկերություններ, որ մինչև 300 միլիոն դրամի մեր նախնական հաշվարկներով ներդրում կկատարեն, չհաշված պետության կողմից կատարված այն 6 միլիարդի ներդրումը, որը գալու է նաև աջակցելու, սատարելու կիբերհարձակումների ու կիբերմիջադեպերի։